Ժամը 18-ն է, Reopen Media-ի ուղիղ եթերում Ռենյուզ լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Ես Անին եմ Զաքարյան, ողջույն։ Մենք շարունակում ենք անջատել աղմուկն ու ներկայացնել Հայաստանի ու աշխարհի լուրերը բազմակողմանի մեկնաբանություններով, փորձագիտական կարծիքներով և անկողմնակալ լուսաբանմամբ։ Հանրապետության վարչապետ Ամենայն Հայոց կաթողիկոս դիմակայությունը նոր ավելի սուր փուլ է թևակոխել։ Նիկոլ Փաշինյանն արդեն բացահայտ հայտարարում է, թե Գարեգին II վեհափառը զավակ ունի, խախտել է կուսակրոնության ուխտը և պետք է հեռանա վեհարանից։ Իսկ Գարեգին Հայրապետն այսօր մեկնել է Արաբական Միացյալ Էմիրություններ, որտեղ հանդիպում կունենա Կալկաթայի Սուրբ Նազարեթ եկեղեցու և Հայոց մարդասիրական ճեմարանի հոգաբարձուների հետ ճեմարանի գործունեությանն ու համայնքային կյանքին առնչվող հարցերի շուրջ։ Վարչապետը եկեղեցու գործերին չպետք է խառնվի։ Այս է իմ դիրքորոշումը։ 7 տարի անց արդեն 8-րդ օրն է վարչապետը հակասում է իր այս դիրքորոշմանը, պարբերաբար բարձրաստիճան հոգևորականներին հիշելով։ Այսօր էլ կաթողիկոսի հրաժարականն է պահանջում, իր բնորոշմամբ քրիստոնեաբար պետք է մաքրել վեհարանը։ Սա փաստ է, և եթե Գարեգին II-ը փորձի հերքել, անհրաժեշտ ձևաչափով դա կապացուցեմ։ Ըստ այսմ, համաձայն հայ առաքելական եկեղեցու կանոնակարգի, Գարեգին II-ը չէր կարող լինել եպիսկոպոս, արքեպիսկոպոս, չէր կարող ընտրվել և չի կարող լինել կաթողիկոս։ Կտրիչ Ներսիսյանը պետք է ազատի վեհարանը։ Իսկ ինչ է ասում եկեղեցին, չէ՞ որ մինչև Սահակ Պարթևը կաթողիկոսները ոչ միայն ամուսնացել են, այլև կոչումը փոխանցել սերնդեսերունդ։ Եկեղեցականները լռում են, տեղեկատվական կենտրոնից մեր զանգերին դեռ արձագանքներ չկան, իսկ ինչ են ասում հին հրապարակումները։ Քահանա են կոչվում բոլոր ձեռնադրվածները կուսակրոն թե ամուսնացյալ, սակայն ի տարբերություն ամուսնացյալ քահանաների, կուսակրոններն իրավունք ունեն ստանալ մի քանի աստիճան՝ աբեղա, վարդապետ, եպիսկոպոս, կաթողիկոս։ Եկեղեցին քաղաքական հայտարարություններին հաճախ պարզապես չի պատասխանում, չի հաստատում, բայց ոչ էլ հերքում է, արդյոք կաթողիկոսն ունի զավակ, թե ոչ։ Ըստ Մայր Աթոռի դիվանապետ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանի, հարցն ինքնին սխալ է դրված և այն պատասխան չի կարող ունենալ, իսկ իշխանական վերնախավը շարունակում է պարզաբանել։ Մարդիկ, ովքեր որ իրանց վրա վերցնում են ուրիշին դատելու, հոգևոր կյանքը առաջնորդելու, բարոյականության մասին խոսելու և այդ բարոյականության, հոգևորության, ինչպես նաև հարգանքի վրա կառույցը առաջնորդելու, իրանք պետք է հասկանան, որ այն հայտնի արտահայտություն կա, չէ՞, «А судьи кто»։ Իսկ դատավորները ովքեր են։ Այսինքն, երբ քահանաները հեղափոխությանը մասնակցում էին, այդ դեպքում պետությունը չէր խառնվում գործին։ Իսկ երբ եկեղեցին սկսեց քննադատել քաղաքական իշխանությանն ու անգամ եկեղեցականներից մեկը սկսեց շարժում առաջնորդել, պետք է հասկանալ, թե ինչ կա նրանց հետևում։ Եվ ինչպես գրառումներից ենք հասկանում, պետք է նաև քննադատել եկեղեցու աջակիցներին։ Օրինակ, ինչպես Հայաստանի առաջին նախագահին սկսեցին քննադատել Ալեն Սիմոնյանն ու Նիկոլ Փաշինյանը, երբ այցելեց Գարեգին II կաթողիկոսին։ Նրան մեղադրեցին մարտի 1-ին ժողովրդին մենակ թողնելու և ընտրակեղծիքների համար։ Սիմոն Հովհաննիսյան, Reopen Media։ Շարունակենք։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը երկօրյա աշխատանքային այցով Ֆրանսիայում է։ Արտգործնախարարությունից հայտնում են, որ ՄԱԿ կենսաբանական բազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովը COP17-ը Երևանում անցկացնելուն ընդառաջ և Ֆրանսիայի պաշտոնակցի Ժան-Նոել Բարոյի հրավերով նախարար Միրզոյանը կմասնակցի ՄԱԿ օվկիանոսի հարցերով երրորդ համաժողովին։ Հունիսի 10-ին կկայանա հարակից միջոցառում «Լեռներից մինչև օվկիանոսներ. կենսաբազմազանության պահպանումը հանուն կայուն ապագայի» խորագրի ներքո, որը համատեղ կազմակերպում են Հայաստանը և Ֆրանսիան, որպես համապատասխանաբար COP17-ի և ՄԱԿ օվկիանոսի հարցերով համաժողովի հյուրընկալ երկրներ։ Ծրագրված են նաև Միրզոյանի երկկողմ հանդիպումները գործընկերների հետ։ Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը վերջին տարիներին ենթարկվում է էական փոփոխությունների, ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները սառեցված են, սպառազինության համալրման նոր ուղղություններն են Ֆրանսիան և Հնդկաստանը։ Թե ինչ փոփոխություններ կբերեն նշված գործոնները տարածաշրջանային անվտանգային հաշվեկշռի վրա և ինչու մինչ այժմ Երևան չեն հասել Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուի հայտարարած Կեսար ինքնագնաց հրետանային կայանները, որոնց ձեռքբերման պայմանագիրը ստորագրվել էր մեկ տարի առաջ այս օրերին, կպարզենք ժամը 21-ին սպասվող ռեպորտաժում։ Այժմ հատված փորձագետի խոսքից։ Հասկանալի է, որ ցանկացած երկիր, որը Հայաստանին երաշխիքներ տրամադրում է, ինքը պետք է պատրաստվի պոտենցիալ Թուրքիայի հետ կոնֆլիկտի։ Եվրամիությունը հիմա պատրաստ չի դրան, չի ուզում։ Այս կոնֆլիկտը ավելին իրանք ակտիվ քննարկում են Թուրքիային իրենց անվտանգային համակարգի մեջ ինչ-որ ձև ինտեգրելու տարբերակներ։ Հունիսի 7-ին Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը գրառումով հայտնել է, որ Ազգային ժողովի հաջորդ ընտրությունները տեղի կունենան ուղիղ մեկ տարի անց՝ 2026 թվականի հունիսի 7-ին։ Հետհաշվարկը տրված է, նշել էր նա։ Միաժամանակ հանրային երկու գործչի նախաձեռնած հանրապետության վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը հանգստյան օրերին նոր զարգացումներ է ստացել։ ՀՀԿ-ի առաջարկով «Պատիվ ունեմ» խմբակցությանը վարչապետի թեկնածու է առաջադրել Մասիս համայնքի ղեկավար, ՀՀԿ-ի խորհրդի անդամ Դավիթ Համբարձումյանին։ Վերջինս հայտարարել է, որ կողմնակից է վերկուսակցական մոտեցման և պատրաստ է գործակցել ընդդիմադիր բոլոր ուժերի հետ։ ՀՀԿ-ի թեկնածուի առաջադրումից հետո Սեյրան Օհանյանը հաստատել է, որ մեջբերում է. «Հայաստան խմբակցությունը, հավատարիմ մնալով ավելի վաղ արած հայտարարությանը, վերահաստատում է իր պատրաստակամությունը ապահովել պակասող 28 պատգամավորի ստորագրությունները ողջամիտ ժամկետներում Ազգային ժողովում իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելու համար»։ Այս հարցերի շուրջ «Պատիվ ունեմ» խմբակցության մեր գործընկերների հետ պատրաստ ենք հավելյալ քննարկման։ Մինչև այս պահը վարչապետի իրենց թեկնածուին՝ «Լուսավոր Հայաստան» կուսակցության նախագահ Էդմոն Մարուքյանին, ներկայացրել էին «Քաղաքացիական պայմանագիր» խմբակցությունից հեռացած և իրենց անկախ պատգամավոր հռչակած Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանը։ Աղազարյանը նախօրեին հայտարարել է, որ ինքն ու Ասլանյանը չեն պաշտպանելու «Պատիվ ունեմ»-ի թեկնածուին, իսկ առաջադրման համար անհրաժեշտ ստորագրությունների թիվը 36-ն է։ Այո, իմացանք, որ «Պատիվ ունեմ» խմբակցությունը նույնպես հանդես է եկել նախաձեռնությամբ և առաջարկել է Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը, ում ես ճանաչում եմ բավականին լավ և բավականին լավ կարծիքի եմ, բայց մենք ունենք մեր դիրքորոշումը և այսօր տեղի չեն ունեցել այնպիսի իրադարձություններ, որ մենք մեր դիրքորոշումից շեղվենք։ Բայց դա նշանակում է, որ դուք և պարոն Ասլանյանը չեք միանա։ Այո։ Իսկ ձեր նպատակը Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է, թե պարտադիր ձեր թեկնածուին առաջ տանելը։ Մեր նպատակը, մենք երկու նպատակ ենք հետապնդում։ Մեկը Նիկոլ Փաշինյանին հեռացնել և մյուսը 26 թվականի ընտրություններին գնալ այն վստահությամբ, որ կձևավորենք մի իշխանություն, որը կլինի նորագույն պատմության մեջ ամենալեգիտիմը։ Եվ այս իմաստով մենք գտնում ենք, որ պարոն Էդմոն Մարուքյանի թեկնածությունը ամենանպատակահարմարն է և ընդունելի և «Քաղաքացիական պայմանագիր» խմբակցության մեր գործընկերների համար, և «Հայաստան» դաշինքի համար, և «Պատիվ ունեմ» դաշինքի համար, և արտախորհրդարանական շատ ուժերի համար։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում շարունակվում է 2024-ի պետբյուջեի կատարողականի քննարկումը։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը խոսել է առևտրաշրջանառության կտրուկ ավելացման մասին։ Այս տարվա առաջին 4-5 ամսում նախորդ տարվա նկատմամբ 57%-ով նվազել է արտահանումը, բայց Պապոյանը վստահեցնում է՝ տնտեսության աճ կա՝ 5,2%։ Նախարարը տնտեսության մեջ մեր գրանցած ռեկորդներին էլ է անդրադարձել։ Աշխատատեղերի թիվը, դե գիտեք, ըստ էության պատմական ռեկորդներ ենք արձանագրում և սա, այո, և սա փաստ է արդեն, և այդ պատմական ռեկորդների մասին չխոսենք, որովհետև դրանք ըստ էության անընդհատ ամեն հաջորդ ամիս նոր թվեր ենք ունենում։ Ադրբեջանից Հայաստանով բեռնափոխադրողների անցնելու հեռանկարում բեռների նկատմամբ վերահսկողություն լինելու է։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ՊԵԿ նախագահ Էդուարդ Հակոբյանը հայտնել է, որ մեր խնդիրը մաքսային վերահսկողությունը սահմանելն է ցանկացած սցենարի դեպքում։ Ճիշտ ասած, այն ինչը հրապարակման ենթակա է, կարծում եմ, և վարչապետը, և աշխատանքային խմբի ղեկավարը, համապատասխան փոխվարչապետը հրապարակում է։ Ես ընդամենը տարբեր առիթներով եղել է դրա մասին խոսել ենք, այդ թվում նաև պարբերաբար ինձ հարց են տալիս Թուրքիայի սահմանի բացման հետ կապված։ Մենք մեր խնդիրը մաքսային վերահսկողությունը կազմակերպելն է ցանկացած սցենարի դեպքում։ Այդտեղ խոսում ենք, օրինակ, ապաշրջափակման մասին, սահմանների բացման մասին, ուղղակի պետք է այդ սցենարներին պատրաստ լինել։ Եվ արդեն երկաթգիծը գործի, մաքսային վերահսկողության հնարավորություն ՊԵԿ-ը ունենալու է, այսինքն այդ գնացքները, որոնք անցնելու են Հայաստանի տարածքով, ամբողջությամբ այդ բեռների մասին, պարունակության մասին ինֆորմացիան դուք ունենալու եք և խնդրի դեպքում ունենալու եք նաև լծակ այն ստուգելու։ Այսինքն այդտեղ ոչ մի Տեսեք, ցանկացած հարց, որ քննարկվում է և խոսվում ենք Հայաստանի սահմանի հատման մասին, այո, այդտեղ կա մաքսային վերահսկողության հարց և միշտ մաքսային վերահսկողության հարցը լինում է օրակարգային հարցերից մեկը, թե ինչպես է կազմակերպվելու։ Այդ տեսանկյունից ես ասացի, սցենարներին պատրաստ ենք, իսկ կոնկրետ այդ խոսակցությանը ես տեղյակ չեմ։ Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտարարել է, որ կոյուղիների խնդիրների հետևանքների հետ կապված ինֆորմացիայի խեղաթյուրում կա, ինչը հատուկ է արվում։ Ըստ Ավինյանի, կոյուղիների համակարգը քաղաքապետարանի պատասխանատվության տիրույթում չէ, պետական գույք է, դա ենթադրում եմ, մի մասն էլ հանձնված չէ Վեոլա ջրին, և ստացվում է այնպես, որ մենք ունենք քաղաքում մի ենթակառուցվածք, որն ուղիղ մեր ենթակայության տակ չի, աննկարագրելի չափով մաշված է, ասել է նա ու հավելել, որ պատասխանատվության հարցը պետք է օրենքով ամրագրել։ 560 վթար շաբաթվա մեջ։ Այսօրվա տեղեկանքն է, 400-ը կոյուղի։ Այսպիսի ցուցանիշ չունի ոչ մի մատակարար։ 92 վթար գրանցվել է պլանային անջատումով և վթարայինով հենց ընկերության դաշտում, 6-ը պլանային և վթարային միասին գազի մոտ։ Վիոլան միայն 560։ Այս վիճակագրությունը երբեմն ավելի է բարձրանում, սա վկայում է կոյուղատար համակարգի ցանցի քայքայվածության մասին։ Մենք ունենք հիմա սրված խնդիր, պարոն քաղաքապետ, ձեզ պիտի ամբողջը ճշմարտությամբ ես ներկայացնեմ, բազմաբնակարան շենքերի բակային տարածքներում, բազմաբնակարան շենքերի նկուղներ լցվող կոյուղաջրերի վերաբերյալ շատ մեծացել է վթարների թիվը։ Քաղաքապետարանը լուծում է ոչ իր խնդիրը։ Հիմա եկեք հասկանանք, լավ, ով են այդ մարդիկ, ով է այդ պատասխանատու օղակը, ասենք պատասխանատու օղակ, սա քո գործն է, գնա արա։ Որովհետև անընդհատ լավ, 1, 2, 1, 2, 3, 4, 5, 6, քաղաքապետարանը էս, քաղաքապետարանը էն։ Վերջը ասելու ենք, մենք չենք, ժողովուրդ ջան, էս մարդն է, էս չինովնիկն է։ Նստած է, իրան տենց էշի տեղ է դրել, ասում է, դե, քանի քաղաքապետարանին մեղադրում են, լավ է, էլի։ Մարաղը մտած սենց, ինքը չի երևում։ Է, հետո լավ։ Լոս Անջելեսում ոստիկանությունը հանգստյան օրերին ձերբակալել է 56 հոգու անօրինական ներգաղթյալների արտաքսման դեմ բողոքի ցույցերում տեղի ունեցած անկարգությունների ժամանակ։ Անկարգությունների ժամանակ անվտանգության 3 աշխատակիցներ վնասվածքներ են ստացել։ Նախագահ Թրամփը շնորհակալություն է հայտնել ազգային գվարդիայի զինծառայողներին անկարգությունները կասեցնելու համար, իսկ Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմը պահանջել է, որ Թրամփի վարչակազմը հետ կանչի ազգային գվարդիան Լոս Անջելեսից։ Հունիսի 7-ից Լոս Անջելեսը փոթորկվում է։ Խստացված միգրացիոն քաղաքականության դեմ բողոքի ակցիաները շարունակվում են արդեն 3 օր։ ԱՄՆ ներգաղթի և մաքսային ոստիկանությունը ապօրինի ներգաղթյալներին հայտնաբերելու գործողություն է իրականացրել Լոս Անջելեսի կենտրոնում։ Գործողությունը վերաճել է ցուցարարների հետ բախումների։ Լոս Անջելեսում ներգաղթյալների արտաքսման դեմ բողոքող ցուցարարները փակել են փողոցներ, հրավառ նյութեր կիրառել, այրել աղբամաններ և ծածանել մեքսիկական դրոշներ։ Իրավապահների հետ բախումներ են եղել, ձերբակալվել են տասնյակ ցուցարարներ։ Սպիտակ տունը կատարվածը որակել է ապստամբություն։ Դոնալդ Թրամփը կարգադրել է քաղաք մտցնել ազգային գվարդիայի 2000 զինվոր՝ կարգուկանոնը վերականգնելու համար։ ԱՄՆ նախագահը հայտարարել է, որ Կալիֆոռնիայի նահանգապետը և Լոս Անջելեսի քաղաքապետը գլուխ չեն հանում իրենց գործից։ Եթե Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսքամը և Լոս Անջելեսի քաղաքապետ Կարեն Բասը գլուխ չեն հանում իրենց աշխատանքից, իսկ բոլորը գիտեն, որ նրանք գլուխ չեն հանում, ապա դաշնային կառավարությունը կմիջամտի և կլուծի խռովությունների և կողոպուտի խնդիրը, այնպես, ինչպես այն պետք է լուծվի, գրել է նա Truth Social ցանցում, աղավաղելով նահանգապետի ազգանունը Նյուսոմի փոխարեն գրելով Նյուսքամ։ Բանն այն է, որ scam անգլերենից թարգմանաբար նշանակում է սրիկա, անպիտան։ Նահանգապետ Գևին Նյուսոմը X սոցցանցում մի շարք գրառումներով խստորեն քննադատել է ԱՄՆ դաշնային կառավարությանը նահանգում ազգային գվարդիան տեղակայելու համար։ Ըստ նրա, Թրամփը զորքեր է ուղարկում ոչ թե այն պատճառով, որ այնտեղ իրավապահների պակաս կա, այլ որովհետև նա տեսարան է ուզում։ Երբեք բռնության մի դիմեք, հանդես եկեք խաղաղ կերպով, հորդորել է նա ցուցարարներին։ Ավելի ուշ Նյուսոմը նույնքան կտրուկ քննադատել է Պենտագոնի ղեկավար Փիթ Հեգսեթի նահանգում ծովային հետևակայինների մոբիլիզացնելու ծրագիրը։ ԱՄՆ պաշտպանության նախարարը սպառնում է ամերիկյան հողում գործող ծովային հետևակայիններ տեղակայել սեփական քաղաքացիների դեմ։ Սա աննորմալ վարքագիծ է, նշել է նա։ Պենտագոնի շեֆ Փիթ Հեգսեթը X սոցցանցում գրել է, որ դաշնային իրավապահ մարմինների աշխատակիցների վրա ամբոխի հարձակումները նպատակ ունեն կանխելու հանցագործների արտաքսումը մեր տարածքից։ Դրան նպաստում են հանցավոր կարտելները։ Հսկայական ռիսկ է առաջանում ազգային անվտանգության համար։ Նախագահ Թրամփի օրոք դաշնային գործակալների և դաշնային օբյեկտների դեմ բռնությունն ու ավերածությունները անթույլատրելի են, նշել էր նա։ Թրամփը հերթական գրառումներից մեկում գոհունակություն է հայտնել իր նախաձեռնությունից։ Հիանալի աշխատանք, ազգային գվարդիա։ Լոս Անջելեսում երկու օրվա բռնություններից, բախումներից և անկարգություններից հետո մենք ունենք ոչ կոմպետենտ նահանգապետ և քաղաքապետ, որոնք ինչպես միշտ ի վիճակի չեն գլուխ հանել առաջադրված խնդրից։ Արմատական ձախերի, սադրիչների և հաճախ վճարովի խռովարարների այս բողոքի ցույցերը չեն հանդուրժվելու, գրել է նա։ Արձագանքելով Թրամփին՝ նահանգապետ Նյուսոմը հայտարարել է, որ նախագահը ճգնաժամ է ստեղծել և ավելի է վատթարացնում իրավիճակը, նաև կոչ է արել նրան հետ քաշվել։ Մերի Դանիելյան, Reopen Media։ Շարունակենք։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի և միլիարդատեր Իլոն Մասկի միջև սոցիալական ցանցերում ծագած հակամարտության մեջ երերուն լիցքաթափում է տեղի ունեցել ուրբաթ օրը երկու կողմերի ներկայացուցիչների միջև կայացած հեռախոսազրույցից հետո։ Նրանք դադարեցրել են գրառումներ հրապարակել, բայց դա չի նշանակում, որ ամեն ինչ հարթվել է, ասել է պաշտոնյաներից մեկը։ Թրամփն ու Մասկը դադարեցրել են իրենց վիճաբանությունն այն կետում, երբ մոլորակի ամենահարուստ մարդն առաջարկում էր նախագահին իմփիչմենթի ենթարկել, իսկ Թրամփը սպառնում էր խզել նրա ընկերությունների հետ դաշնային պայմանագրերը։ Սակայն ըստ երկուսի հետ էլ մտերմություն պահպանող պաշտոնյաների, նրանցից ոչ ոք դա չի ցանկանում։ Թրամփը հատկապես զայրացած էր Մասկի ակնարկներից, թե նախագահը կապված է եղել հանգուցյալ սեռական հանցագործ Ջեֆրի Էփշտեյնի հետ, և այն պնդումներից, թե ինքը եղել է Էփշտեյնի դոսիեում։ Իսրայելի բանակը հայտարարել է, որ հարված է հասցրել Սիրիայի հարավում գտնվող Մազրաաթ Բեյթ Ջին շրջանում, թիրախավորելով պաղեստինյան Համաս խմբավորման անդամին։ Դեռ հունիսի 3-ին Իսրայելը հայտարարում էր, թե հրթիռային հարվածներ է հասցնում Սիրիային՝ ի պատասխան այդ երկրից իր տարածքի վրա արկերի արձակման։ Պաշտպանության նախարար Իսրայել Կացը պատասխանատվությունը դրել էր Սիրիայի նախագահ Ահմեդ Աշշարի վրա։ Դամասկոսը հայտարարել էր, որ արկակոծության լուրերը ստուգված չեն, և շեշտել, որ Սիրիան սպառնալիք չի ներկայացնում տարածաշրջանային որևէ երկրի համար։ Արկակոծության պատասխանատվությունը ստանձնել էր նահատակ Մուհամմադ Դեյֆի բրիգադներ քիչ հայտնի խմբավորումը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն հայտարարել է, որ դաշինքը պետք է 400%-ով ընդլայնի օդային և հրթիռային պաշտպանության հնարավորությունները։ Նա հիշեցրել է շարունակվող ռազմական սպառնալիքի մասին, որն ըստ նրա կպահպանվի նույնիսկ Ուկրաինայի հակամարտության ավարտից հետո։ Բրյուսելում ՆԱՏՕ-ի նախարարների հանդիպմանը հաստատվել են սառը պատերազմից ի վեր դաշինքի ռազմական հնարավորությունների ընդլայնման խոշորագույն ծրագրերը։ Ռյուտեն առաջարկել է մինչև 2030 թվականը ռազմական ծախսերի շեմը ՀՆԱ-ի 2%-ից հասցնել 5%-ի։ Հարցը կքննարկվի Հաագայում հունիսի 24-25-ի գագաթնաժողովին։ Ռուսաստանն ու Ուկրաինան փոխանակել են մինչև 25 տարեկան ռազմագերիներին։ Ռուս զինծառայողների առաջին խումբը Ուկրաինայից տեղափոխվել է Բելառուս։ Ուկրաինային է փոխանցվել նույնքան ռազմագերի, նրանց ճշգրիտ թվերը չեն նշվում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հաստատել է, որ փոխանակումը կիրականացվի փուլերով։ Հունիսի 2-ի ստամբուլյան բանակցություններից հետո նշվում էր, որ կփոխանակվեն 1000-ից 1200 գերի։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ հունիսի 8-ի լույսինի գիշերը խոցվել է 49 անօդաչու թռչող սարք, այդ թվում Չուվաշիայի երկնքում։ Երկու անօդաչու թռչող սարք ընկել է Չեբոքսարիում, ռելեների գործարանում արտադրությունը դադարեցվել է։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարել է նաև Շեյդ տիպի անօդաչու թռչող սարքերի համար Կոմետա ալեհավաքներ և կառավարվող ավիառումբերի համար մոդուլներ արտադրող ինստիտուտին հարվածելու մասին։ Ուկրաինայի զինված ուժերի թիրախում է հայտնվել նաև Նիժնի Նովգորոդի մարզի ռազմական օդանավակայանը։ Ռուսական բանակը պատասխան հարվածները չի ուշացրել՝ անօդաչու թռչող սարքերով և հրթիռներով հարձակվելով Կիևի և Ուկրաինայի մի շարք շրջանների վրա։ Ուկրաինայի ամբողջ տարածքում հայտարարվել է օդային հարձակման տագնապ։ Մեխիկոյում ապամոնտաժել են Ադրբեջանի նախկին նախագահ Հեյդար Ալիևի արձանը։ Ըստ բլոգեր Ալեքսանդր Լապշինի, արձանի փոխարեն տեղադրել են Ադրբեջանի քարտեզը։ Հեյդար Ալիևի Անդրիի դեմ ցույցերն սկսվել էին դեռ մինչև նրա տեղադրումը և շարունակվել տեղադրումից հետո։ Մեխիկոյի քաղաքային վարչակազմը ստիպված էր հատուկ հանձնաժողով նշանակել քննարկելու արձանի ճակատագիրը։ Ապամոնտաժումից հետո Հեյդար Ալիևի արձանը Ադրբեջանի վիրավորված դեսպան Իլգար Մախմուդովը վերադարձրել է դեսպանատուն և այդ պահից բռնապետի Անդրին կանգնած է Մեխիկոյում Ադրբեջանի դեսպանատանը, գրել է Լապշինը։ Աշոցքի տարածաշրջանի Մուսայելյան համայնքում շուրջ 50 խոշոր եղջերավոր կենդանու մոտ բրուցելոզ է հայտնաբերվել։ Վարակված կենդանիները ենթարկվել են հարկադիր սպանդի։ Մինչև այդ բրուցելոզ էր տարածվել նաև Գեղարքունիքի Չկալովկա համայնքում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Մելքոնյանը ահազանգել է, որ Շիրակի մարզում բրուցելոզի վարակը դուրս է եկել վերահսկողությունից, որ Աշոցքի բազմաթիվ բնակավայրերում կան վարակված անասուններ, մարդիկ էլ իրազեկված և պաշտպանված չեն։ Հայաստանում 2022 թվականից սկսած շատ կտրուկ բարձրացավ ոչ միայն բնակելի տների, այլև կոմերցիոն տարածքների պահանջարկը։ Պատճառը ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով միգրացիոն աննախադեպ հոսքերն էին դեպի մեր երկիր։ Շուկայի օրենքն է, եթե կա պահանջարկ, ուրեմն կանխատեսելի է, որ կբարձրանան նաև տների գները։ Թղթակից Նարինե Ղուկասյանն է ներկայացնում։ Մեր մոտ ընդունված չի եղել մարդկանց մոտ, որ բնականը վարձակալուց պայմանագիր կնքեն։ Ոչ թե միայն մեղավոր էր շուկան, այլ հենց այդ նույն պահանջարկի մասնակիցները իրանք էին գները բարձրացնում, որ այդ պահին լուծեն իրանց կացության հարցը։ Մեկ տարի առաջ այս օրերին շրջանառության մեջ մտած կրիպտոարժույթների մասին օրինագծով առաջարկվում է կրիպտոարժույթների փոխանակումը կատարել բացառապես անկանխիկ եղանակով, ինչը կարող է առաջացնել լրացուցիչ միջնորդավճարներ և սպասարկման դանդաղում։ Նմանօրինակ փոփոխություններն, օրինակ, զբոսաշրջիկների համար կարող են խնդիրներ առաջացնել, եթե նրանք չունեն Հայաստանի բանկային հաշիվ կամ միջազգային բանկային ծառայությունների հասանելիություն։ Հայաստանի բանկային համակարգը չի սպասարկում կրիպտոարժույթներին առնչվող կառույցների։ Ինչպես է այս հանգամանքը խանգարում օրենքի գործնական կիրառմանը, պարզել է իմ գործընկեր Անի Հովհաննիսյանը։ Հայաստանում վերջերս ընդունվել է կրիպտոակտիվների կարգավորող օրենք։ Թեև այն կոչված է կանոնակարգել ոլորտը, փորձագետները մի հարց են բարձրացնում՝ արդյոք սա իրականում չի խանգարում ոլորտի զարգացմանը։ Գոյություն ունեին բազմաթիվ կարգավորումներ, բոլորը իրենց առավելություններով ու զարգացած երկրների կարգավորումներ, ասենք Ամերիկայինը, Սինգապուրինը, Միացյալ Էմիրություններինը, Հոնկոնգինը եւ այլն, եւ այդ բոլոր կարգավորումները իրենց առավելությունները ունեին, առավելություն չուներ մենակ մի կարգավորում, դա եվրոպական նոր կարգավորումն է, որը միտված է միմիայն որպեսզի մեր պես երկրները խոնարհվեն այդ եվրոպական բանկային համակարգի առաջ, եւ հենց այդ կարգավորումն է վերցվել, ընդ որում այդ կարգավորումը դեռևս Եվրոպայում էլ ուժի մեջ դրված չի, արդեն իր վատ արդյունքները ունի Եվրոպայում, հա, բոլոր տնտեսվարողները դուրս են գալիս, ստարտափները դուրս են գալիս։ Ներկա ընդունված օրենքը արդեն իսկ նենց խաղի պայմաններ է դնելու, որ նոր խաղացողները ընդհանրապես չգան, իսկ եթե նոր խաղացողները ընդհանրապես չգան, էլ ոնց ենք հասկանալու ինչա պետք փոխել, որ լավ լինի։ Միլիոնավոր դոլարներ էին խնայում այդ փոխանցումները, որտեղ բանկով չէին անում, կրիպտոարժույթներով էին անում, եւ այդ գումարները խնայում էին։ Հիմա արդեն այդ օրենքով ստիպվում է, որ այդ փոխանցումների արդյունքում քաղաքացիները նորից գնան բանկ, նորից սպասեն օրերով, մինչև իրենց փոխանցումը կլինի եւ նորից այդ միջնորդավճարները տան բանկերին։ Սա չլսնված բան է կրիպտո ոլորտի համար աշխարհով մեկ։ Հենց կրիպտո ոլորտը ստեղծվել է դրա համար, որ այդ միջազգային փոխանցումների ժամանակ էլ խնայողություն անեն։ Երբ լսում են կրիպտո արտահայտությունը, շատերի մոտ ստեղծվում է պատկերացում, թե սա ինչ-որ բարդ տեխնոլոգիա է, որտեղ պետք է ուժեղ մաթեմատիկա իմանաս կամ ծրագրավորող լինես, որ հասկանաս, բայց իրականում ամեն ինչ ավելի պարզ է։ Բլոքչեյնը դա ընդամենը տվյալների պահպանման, մշակման եւ փոխանցման միջոց է։ Այսինքն ինքը ստեղծվել է, որպեսզի ինչ-որ մի տվյալ մի տեղում չպահվի, այլ պահվի շատ տեղեր եւ լինի ավելի անվտանգ եւ ինչ-որ մեկի քմահաճույքով փոփոխության չենթարկվի։ Այդ արժույթները, իրանց առևտուրը եւ այլն, դա արդեն ոնց որ հետևանք է։ Օրենքը մի քանի հիմնական վնաս է հասցնում ոլորտին։ Կրիպտոյով արագ ու ցածր միջնորդավճարով փոխանցումները վերադարձվում են բանկերին, ինչը թանկացնում ու դանդաղեցնում է գործընթացը։ Ներդրումներն ու նորարարությունները նվազում են, քանի որ կրիպտոյով գործարքները արգելված են։ Ստարտափները գնում են այլ երկրներ, քանի որ Հայաստանում վատ կարգավորումների պատճառով դժվար է զարգանալ։ Եթե բանկը իմանում է, որ դու ինչ որ ձև առնչություն ունես կրիպտո բառի հետ, օրինակ SMM ծառայություն եք բացում, որը սպասարկում է կրիպտո ընկերության, վсё, էլ հաշիվ չեք կարող ունենալ։ Այդ ամենաուղղակի խոչընդոտն է, որոշակի կոմպետենցիայի պակաս կա եւ տեղեկացված լինելու պակաս կա։ Այսինքն ինքը կետերով չի խփում, ինքը ամբողջ ոլորտը փակում է։ Եվ իր բացակայությունն էլ է վնաս, որ հիմա չկա կարգ, այսինքն ես ոչ մի դեպքում չէի ուզի, որ չլիներ կարգավորում։ Այն ինչ որ հիմա կա, դա էլի վատ է։ Սինգապուրն է, Հոնկոնգն է, Ամերիկան է, շատ լավ փորձ է հենց Ամերիկայի Միացյալ Նահանգները ամբողջովին ինտեգրված է պետական ֆինանսական համակարգում։ Մասնագետը չի կարծում, որ օրենք գրողները նպատակադրված ուզում են փակել ոլորտը։ Նրա կարծիքով խնդիրը հաղորդակցման պակասն է։ Իմ պատկերացնելով կոմպետենցիայի պակաս կա։ Նաև համայնքի հետ շփման պակաս կա, նաև համայնքից որոշակի սխալ մեսիջներ կան, որ ես հանրային դաշտում եւս տեսնում եմ, որ օրինակ, չգիտեմ, կրիպտո ոլորտը բանկերի կոնկուրենտն է, բանկերը վատն են, կրիպտոն լավն է։ Նաև գիտակցումը պետք ունենալ, որ մեկ հաջողված կրիպտո պրոյեկտը, որը Հայաստանում է գրանցված, ստեղ հարկեր է վճարում եւ այլն, ինքը իր կապիտալիզացիայով կարող ավելին լինի, քան ասենք հարևան երկրի նավթային բյուջեն։ Ամատունու կարծիքով Հայաստանը բոլոր շանսերը ունի հաջողված նախագծեր ունենալու, որոնք անգամ կգերազանցեն մեր պետբյուջեն։ Անի Հովհաննիսյան, Դավիթ Եղիազարյան, Վարդան Պողոսյան, Reopen Media։ Այս ժամի համար այսքանը, Ռենյուզի աշխատանքին ուղիղ եթերում հետևեք նաև 21:00-ին։ Մենք հասանելի ենք YouTube-ում, Telegram-ում, Instagram-ում, X-ում, Facebook-ում, Spotify-ում։ Ամենօրյա թարմացումներին ծանոթացեք նաև մեր պաշտոնական կայք էջում։ Ռուսալեզու և անգլալեզու լուրերի թողարկումներին կարող եք հետևել գլխավոր թողարկումից հետո, համապատասխանաբար ժամը 22-ին և 23-ին։ Ես Անի Զաքարյանն եմ, կհանդիպենք ժամը 21-ին, այսքանը։